Մա եկել եք ստեղ, ասում եք՝ «Վայ, բա մենք ուզում ենք վերադառնայինք»։ Բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Բա ինչի՞ եք մնա։ Ես ձեզ հետ կխոսամ տենց։ Ես տենց կխոսամ ձեզ հետ տենց։ Ու այս քարտեզի մասին տենց քամահրանքով չխոսաք։ Որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը։ Կխոսեմ տենց ձեզ հետ բարձր։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Եթե մեկ երկու ղարաբաղցի, արցախցի է գտել, ովքեր ձեզ իշխանահաճո զրույցներ են անում, էլ չի նշանակում, որ բոլոր արցախցիները Լսեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ Մեզ չստիպեք, մենք ուշանանք, մենք շատ ուշանում ենք։ Վերջին կանգառն է։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ, տասնյակ հազարավոր ղարաբաղցիներ այսօր Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ բնակավորվում են Հայաստանում։ Այդ մարդկանց իզուր, իզուր, իզուր մի Մենք մինչև էդ էլ կապույտ անձնագրեր ունենք Հայաստանի Հանրապետության, որը անձնագիր է ու ոչ ճամփորդական փաստաթուղթ։ Այո։ Ի գիտություն ձեզ, մեզ ու Ես գիտեմ ի գիտություն ձեզ, եւ դա Հայաստանի Եթե այդ մարդիկ նորից քաղաքացիություն են վերցնում, դա նշանակում է, որ իրենք ուրիշ ճար չունեն։ Մարդիկ առանց գործ ապրում են, վարձ են տալիս։ Մարդիկ ցանկանում են գոնե չնչին բնակվարձից օգտվել, ու զուտ դա է պատճառը։ Ոչ թե մարդիկ գտնում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, մի հատ էլ նորից քաղաքացի են։ Լսեք, մարդիկ, ուրեմն ես մենակ մի բան եմ խնդրում ձեզ, մենակ մի բան եմ խնդրում։ Այդ պանդխտության բանը, միտումը պետք է հանել, պետք է հանդարտվել, պետք է բան, այս երեխուն պետք չի պանդխտության։ Այս երեխան տունն ա, Հա? սենյակն ա, Ունենա, ունենա։ Իր Արցախն ա, ուզում ա իր պապիկի գերեզմանը գնա։ Այդ 1983-ին լեգենդար հրամանատար Հարգելի, ստես- զոհվել ա։ Դուք ինձ հետ Շատ հատ էլ մի պահվեք, ընդհանրապես։ Այդ երեխան Ես էլի մահացած արցախցիների չեմ, ես ընդհանրապես ուրիշ արցախցի։ Այդ երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու ա իր Արցախում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Դրանից հետո ով է։